ընդունված է սահմանել, որ օծանելիքները կանացի են եւ տղամարդու, սակայն դա մարքեթինգային հնարք է։ Արդյոք այդպես անհրաժեշտ մի բան է օծանելիքը։ Կիրառվել են պաշտպանվելու համար այդ ինֆեկցիաներից։ Ովքեր էին առաջին օծանելիք ստեղծողները։ Օծանելիքի կարիքը որպես այդպեսին չկա եւ կան մարդիկ, այդ թվում եւ ես, որ օծանելիք չեն օգտագործում։ Առաջին հիշատակումները օծանելիքի մասին մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակում էին։ Կետի ստամոքսի արտազատուկն է։ Ունեմ այդ ինգրեդիենտը իմ լաբորատորիայում։ Կան մարմնի մասեր, որտեղ չի կարելի ցանել օծանելիք։ Ես օգտագործում եմ սինթետիկ լայվոմուսկո։ Ես կարող եմ ստեղծել մի բույր, որ ունի երկաթի, պլաստիկի, միկրոսխեմաների ու տաք էլեկտրալարերի նոտաներ։ Ինչ սկզբունքով են մարդիկ ընտրում բույրեր։ Այն բույրը, որը դու չես զգում, չի նշանակում, որ դա քո բույրն է։ Իմ օծանելիքի բույրի հիման վրա փորձեք որոշ հատկանիշներ ասել։ Տեսեք, Ամեն անգամ ձեր նամակներն ու մեկնաբանությունները կարդալիս համոզվում եմ, որ ճիշտ ուղու վրա ենք, եւ այդ ուղին անցնում ենք ձեզ հետ միասին։ Մեզ կարող եք շարունակել աջակցել երկու տարբերակով՝ անվճար, պարզապես բաժանորդագրվելով YouTube-յան մեր հարթակին, սեղմելով զանգակի կոճակը եւ հավանելով այն բոլոր տեսանյութերը, որոնք դիտել եւ իրապես հավանել եք։ Եվ կարող եք աջակցել վճարովի տարբերակով, բաժանորդագրվելով Re-Armenia հարթակի մեր նախագծին, մեկ անգամյա կամ ամսական բաժանորդագրությամբ, ցանկացած գումարի չափով։ Իսկ մենք ամեն ամսվա վերջին մեր բոլոր աջակիցների համար նկարահանում եւ ուղարկում ենք հատուկ կադրից դուրս հատվածներ։ Վստահեցնում եմ, դրանք ոչ պակաս օգտակար եւ հետաքրքիր են։ Դուք կարող եք լինել այդ աջակիցների ցանկում։ YouTube-յան հարթակից բացի մեզ կարող եք լսել Apple Podcast-ում եւ Spotify-ում ու հետևել նաեւ մեր սոցհարթակներին, որտեղ պարբերաբար տեղադրում ենք մեր էպիզոդների ամենահետաքրքիր եւ օգտակար հատվածները։ Նշածս բոլոր հարթակների հղումները կարող եք գտնել այս էպիզոդի նկարագրություն բաժնում։ Շնորհակալություն մեզ հետ լինելու համար։ Այսօր իմ հյուրը Ոսկանյան Պարֆումսի հիմնադիր եւ պարֆյումեր Ծովակ Ոսկանյանն է։ Ծովակ ջան, ողջույն։ Արև ձեզ, շնորհակալ եմ հյուրընկալության համար։ Սիրով շնորհակալ եմ, որ հյուրընկալվել եք։ Սկսենք մեր առաջին ավանդական հարցով։ Ինչ եք անում սովորաբար առավոտյան 10:30-ին եւ որտեղ եք լինում։ Առավոտյան 10:30 սովորաբար սկսում եմ իմ աշխատանքային օրը եւ լինում եմ լաբորատորիայում։ Լավ, շատ լավ։ Ինչ եք անում լաբորատորիայում։ Մի փոքր այդտեղ ներքին խոհանոցի աշխատանքներով կկիսվեք։ Այդքան էլ հետաքրքիր գործ չէ, այսինքն ստեղծագործական գործը տարվա ընթացքում շատ ավելի քիչ ժամանակ է պահանջում, քան ավելի գրասենյակային գործերը։ Լաբորատորիա գրասենյակ այդ ամեն ինչը մոտավորապես նույն տեղում է եւ հիմնականում օրը սկսվում է նամակներին պատասխանելով։ Հասկացա։ Ծովակ, այսօր կուզեմ մենք զրուցենք օծանելիքի պարֆումի մասին, գնանք դեպի հին ժամանակներ ու գանք մեր օրեր։ Շատ հետաքրքիր էր մեր զրույցից առաջ պատրաստվելիս ուսումնասիրում էի տարբեր այսպիսի պատմություններ ու տեսա, որ առաջին հիշատակումները օծանելիքի մասին մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակում էին հին Եգիպտոսում, Հնդկաստանում եւ հին Միջագետքի տարածքում էր եւ ինչն էր ինձ նաեւ այսպես զարմացրել բառի ծագումը պերֆումում լատիներենից թարգմանաբար, որ նշանակում էր ծխի միջով ու պարզվեց, որ փաստորեն մեր այսօրվա իմացած օծանելիքը սպիրտային լուծույթով եւ հեղուկ վիճակում առաջ բոլորովին այլ էր եւ մարդիկ խունկը, բույսերը, տարբեր նյութեր կրակի վրա այրելով ծխի միջոցով ստացել էին տարբեր բույրեր տարբեր նպատակներով։ Այ կուզեմ մի փոքր խոսենք, թե ովքեր էին առաջին օծանելիք ստեղծողները, ովքեր էին առաջին օծանելիք օգտագործողները։ Այո, շատ կարևոր է, որ դուք նշեցիք տարբեր նպատակներով, որովհետև դժվար է ասել, թե հազարամյակներ առաջ իմ տեղեկություններով Իրաքում է հայտնաբերվել 5000 տարի առաջ ինչ-որ օծանելիքի մշակույթ, այսպես ասած։ Սակայն բուն էությունը դա մարդու վրայից անուշ բույր ունենալը չի եղել իմ կարծիքով, որովհետև հազարամյակների կտրվածքով շատ դժվար է հասկանալ, թե
կենցաղում ինչ դեր է խաղացել։ Հիմնականում ինչու է հիշատակվում միջագետքը եւ միջին արևելքը, պետք է նշել, որ տաք կլիման բարենպաստ պայմաններ է ստեղծում որոշ ինֆեկցիաների, որոշ զարգացման համար, այդ իսկ պատճառով արոմատիկ նյութերը, եթերայուղեր ունենալով բակտերիցիդ հատկություններ, նաև կիրառվել են պաշտպանվելու համար այդ ինֆեկցիաներից, այսինքն մաշկը մարդիկ օծել են, որպեսզի այսպես ասած մանրէների դեմ պայքարեն եւ ավելի շատ անվտանգության նպատակով։ Իսկ ծուխը, այսինքն այնինչ այրել են, դա նաև եղել է որոշ ծեսերի մի մաս, կարող են դրանք լինել կրոնական ծեսեր եւ մինչեւ հիմա եւս խունկ ծխելը կրոնական ծեսերի առանցքային մասերից է։ Իսկ օծանելիքը իր ժամանակակից պատկերացմամբ առաջացել է արդեն միջնադարում, միջնադարյան Եվրոպայում ավելի կոնկրետ, առաջացել է կոնկրետ նպատակով մարդկային գարշահոտությունը քողարկելու նպատակով, քանի որ մարդիկ չէին լողանում, չէին լողանում մարդիկ, որովհետև դա համարվում էր, որ խոցելի են դառնում չար ուժերի կողմից, լողանալու պատճառով, թագավորը նույնիսկ չէր լողանում։ Այդ իսկ պատճառով մարդիկ այդ կենցաղային գարշահոտությունը ծածկում էին օծանելիքով, սպիրտային արդեն մեր պատկերացրած օծանելիքով։ Հետաքրքիր է։ Մեր պատկերացումները թագավորների ու հին ժամանակների մասին մի փոքր այլ են, բայց արի ուտես, որ փաստորեն այնտեղ եղել են տարբեր գարշահոտ ղեկավարներ, արքաներ, գուցե նաև թագուհիներ, որոնք եղել է ժանտախտ, եղել են բազմաթիվ հիվանդություններ եւ սանիտարահիգիենիկ պայմանները շատ ավելի վատ վիճակում են եղել, քան մենք կարող ենք պատկերացնել։ Փաստորեն առաջին նաև այդ հիշատակումներում ինքը այսպես քողարկող գործառույթ է ունեցել։ Այո, ժամանակակից պատկերացման օծանելիքը ավելի շուտ քողարկող գործառույթ է ունեցել։ Իսկ հին ժամանակներում արդեն ավելի ֆունկցիոնալ, այսինքն իր բակտերիցիդ էությունն է ավելի կարևոր եղել եւ նորից քողարկող հին Հռոմում էլ ծխել են օշինդրները հասարակական զուգարանների տարածքում, որպեսզի ծածկեն այդ կողմից եկող գարշահոտությունը։ Փաստորեն երբ ուսումնասիրում էի Հռոմի օրինակն էլ կարդացի, որ այնտեղ նաև զենքերն էին օծում, պատերն էին տանոծում, այդ ամեն ինչը, այսինքն էլի բակտերիաների կամ այդ հոտերը ծածկելու պատճառով են եղել։ Հավանաբար, ես պատմաբան չեմ, ինձ դժվար է կոնկրետ ճշգրիտ եզրակացություններ անել։ Կարող են կռահել ավելի շուտ, եթե կան կոնկրետ հետազոտություններ։ Իսկ ովքեր են առաջին օծանելիք օգտագործողները, որ ձեզ հայտնի են հին ժամանակներից ու կարող ենք նաև, եթե կան օրինակներ, հայ իրականության մեջ բերել։ Առաջին օծանելիք օգտագործողները արդեն միջնադարյան ժամանակահատվածում եղել են բնականաբար ավելի հասարակության մեջ բարձր սոցիալական դիրք զբաղեցնող անձիկ, հիմնականում իշխանական շրջանակների ներկայացուցիչները, թագավորները, թագուհիները, օծանելիքը դա բոլորին հասանելի չի եղել, քանի որ ստացումը բավականին դժվար եւ թանկարժեք էր։ Օծում էին ձեռնոցները կաշվից, օծում էին թաշկինակը եւ օծանելիքի օգտագործումը արդեն հասարակության մեջ բարձր դասի պատկանելու նշաններից է եղել։ Հետաքրքիր է։ Իսկ ինչ հայտնի են, ինչ նյութեր, ինչ բույրեր են եղել այդ շրջանում տարածված, որոնցով օծել են իրենց իրերը եւ առհասարակ արքաները։ Այո, նյութերի մասին բավական ինֆորմացիա է հայտնի։ Հիմնականում օծանելիքները բաղկացած են եղել բնական նյութերից, իսկ բնական նյութերի մեջ հիմնականում եղել են բույսերից ստացվող տարբեր եթերայուղեր, աբսոլյուտ յուղեր, եթերայուղը դա այն էքստրակտն է, որը ստանում են թորման միջոցով, իսկ աբսոլյուտը ստանում էին այդ ժամանակ մացերացիայի միջոցով, օրինակ խոզի ճարպի մեջ էին ընկղմում ծաղիկները, երկար ընկղմում էին այնքան, որ խոզի ճարպը հագենա այդ ծաղիկների նյութով, հետո դա թափահարում էին մոտ 12 ժամ, մինչև որ առաջանա այդ շերտավորվի, խոզի ճարպը անջատվի բուրավետ նյութերից, այդ նյութը կոչվում էր աբսոլյուտ։
Մինչև հիմա էլ որոշ ընկերություններ այդ ճանապարհով ստանում են։ Հետաքրքիր։ Հիմնականում հասմիկի Յուղային եթերայուղն են թխիթ, ստանում, այո, ապակու շերտերի վրա բարակ խոզի ճարպ են գցում, ծաղիկները դնում են, որը ժամը գիշերը 4-ին են հավաքում, քանի որ այդ ժամանակ արոմատիկ նյութերի կոնցենտրացիան մաքսիմումի է հասնում, ծաղիկները դնում են ճարպի վրա, հետո մի ուրիշ ապակու շերտով փակում են եւ թողնում են մութ տեղ մի 10 օր, հետո հանում են եւ նույն ճարպի վրա արդեն նոր խմբականակն են դնում, այնքան մինչեւ հագենա այդ խոզի ճարպը։ Շատ հետաքրքիր է։ Այդ հագեցած զանգվածը կոչվում է պամադա, այսպես ասած, որի թափահարումից արդեն ստացվում է աբսոլյուտը։ Ես նշեցի երկու էքստրակտ բուսական ծագումով, սակայն օծանելիքների մեջ մեծ դեր են ունեցել նաև կենդանական ծագումով բաղադրիչները, հատկապես մուշկը, նույն ինքը մուսկուսը եւ համբարը, ամբրան։ Մուշկը ստանում էին կաբարգի տեսակի եղնիկի գեղձերից, եղնիկին սպանում էին, մինչև վերջերս, երբ արդեն կարելի էր այդ մուշկը ստանալ եղնիկին չսպանելով վիրատական միջամտությամբ, բայց նախկինում եղնիկին սպանում էին եւ այդ գեղձերը սպիրտի մեջ թրմելով ստանում էին մուշկի ոգեթուրմ, որը որ նաեւ համարվում էր աֆրոդիզիակ եւ դեղամիջոց ու իր յուրահատուկ բուրավետ հատկությունների շնորհիվ օգտագործվում է նաեւ օծանելիքի մեջ։ Իսկ համբարը, նույն ինքը ամբրան, դա կետի ստամոքսի արտազատուկն է, որը որ կետը դուրս է հանում իր օրգանիզմից եւ դա ծովի մակերեսին լողալով աղի ջրի եւ արևի ճառագայթների ազդեցության տակ որոշ բիոքիմիական պրոցեսներ են տեղի ունենում դրա մեջ եւ սինթեզվում է ամբրոքսան, այն հիմնական մոլեկուլը, որը որ համբարին տալիս է այդ յուրահատուկ հատկությունը։ Ամբրայի դեպքում բնականաբար կենդանուն չեն սպանում, չեն որսում, ոչինչ չեն անում, միայն ամբրայի կտորները հավաքում են ափերից։ Սակայն դա եւս շատ հազվագյուտ ինգրեդիենտ է եւ շատ թանկարժի։ Կենդանական ծագումով բաղադրիչներից է նաեւ կաստորիումը, որը ստանում են կուղբի գեղձերից եւ ցիբետինը, որը ստանում են ցիբետ տեսակի կենդանու էլի արտազատած գեղձերից։ Հետաքրքիր է։ Իսկ կան հայտնի բրենդներ, որոնք հենց այդ գեղձերից արտազատված նյութերով են աշխատում եւ Հայտնի իրենց այդպես բրենդներ, պարֆումները ստեղծում են հիմնականում դրանց շուրջ։ եթե մենք խոսենք մեծ բրենդներից, հայտնի բրենդներից, ապա կարելի ասել, որ դրանցից ոչ ոք էլ չի օգտագործում այդ ինգրեդիենտները տարբեր պատճառներով, հիմնականում էթիկական պատճառներով, քանի որ Կենդանական այո, ծագում ունեն։ կենդանական ծագում ունեն եւ դժվար է կենդանական ծագում պարունակող կենդանական ծագումով բաղադրիչ պարունակող օծանելիքը սերտիֆիկացնել։ Նաեւ հիմա շատ տարածված է vegan friendly կոչված օծանելիքների եւ ընդհանրապես կոսմետիկ միջոցների արտադրությունը։ Հետո շատ թանկ արժեն այդ ինգրեդիենտները, մինչեւ հիմա եւս, եթե չեմ սխալվում, կաբարգի եղնիկը գրանցված է կարմիր գրքում։ Ճիշտ է, օրինակ կուղբի գեղձերից ստացող կաստորիումը կուղբերը կարմիր գրքում չեն եւ որոշ երկրներ նույնիսկ նրանց ստուգողական ոչնչացնում են, որտեղ նրանք շատ են շատացել։ Եվ կաստորիումը շատ թանկ չէ։ Այնուամենայնիվ ցանկալի է օգտագործել դրանց սինթետիկ անալոգները։ Ինչու՞։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք բնական մուշկի մասին, բնական մուշկը դա տարբեր մոլեկուլների խառնուրդ է եւ դրանցից այդ մոլեկուլներից ոչ բոլորն են, որոնք անուշ բույր ունեն եւ պիտանի են օծանելիքի արտադրության մեջ։ Օրինակ, պատմականորեն հնարավոր չի եղել այդ մոլեկուլներն առանձնացնել եւ վերցնել միայն մեր պետքական մոլեկուլները։ Իսկ հիմա գիտությունը զարգացել է այնքան, որ մենք կարողանում ենք բացահայտել, թե բնական մուշկի մեջ որ մոլեկուլն է, որը որ տալիս է այդ առանձնահատուկ օծանելիքային երանգը, բարձր է որ դա մուսկոնն է եւ հատկապես մուսկոնի լայվոիզոմերը,
եւ լայվո մուսկոնը հնարավոր է սինթեզել։ Օրինակ ես ունեմ այդ ինգրեդիենտը իմ լաբորատորիայում եւ բնական մուշկի երանգ ունենալու համար ես օգտագործում եմ սինթետիկ լայվո մուսկոն, որը շատ թանկ ինգրեդիենտ է, թեկուզ եւ սինթետիկ է, այնուամենայնիվ դրա կիլոգրամը հազարավոր եվրոներ արժի, կոնկրետ չեմ կարող գինն ասել, բայց մի քանի հազար եվրո հաստատ արժի։ Նույնը կարելի է ասել ամբրայի մասին, հիմա հնարավոր է սինթետիկ ճանապարհով ստանալ ամբրոքսան, որը որ ամենա կարևոր ինգրեդիենտն է ամբրայի, հնարավոր է ստանալ սինթետիկ կաստորիում, այդ կողմի կեղծերի էքստրակտի սինթետիկ անալոգը, որը իդեպ սինթետիկն ավելի թանկ է, քան բնականը։ Ինչու՞։ Դե որտեղ բնականը շատ էժան է, կողմերին ոչնչացնում է, հա, քանակապես շատ է էժանը, իսկ սինթեզել եւ հավաքել այդ նույն բնականին համարժեք ավելի ծախսել, այդպես է ստացվել, բայց սինթետիկը նաեւ կարեւոր է մեծ բրենդների եւ ընդհանրապես լայնամասշտաբ արտադրողների համար այն առումով, որ սինթետիկը շատ ավելի ստաբիլ է եւ կանխատեսելի։ Օրինակ, եթե մենք խոսենք բնական ամբրայի մասին, ապա բնական ամբրան մենք չգիտենք որտեղից ինչքան կհավաքենք, կլինի, չի լինի եւ կլինի ինչ որակի կլինի։ Իսկ խմբաքանակների մեջ շատ կարեւոր է պահպանել նմանությունը։ Որ բիզնես տեսանկյունից եւս բիզնեսի եւ հաճախորդների իհարկե, տեսեք, հաճախորդը գնում է, սպառողը գնում է եւ տեսնում է, որ խմբականակը կարող է տարբերվել իր սպասած բույրը չէ։ Հետաքրքիր է։ Ծովակ, իսկ ինչ սկզբունքով են մարդիկ ընտրում բույրեր եւ առհասարակ ինչու է աշխարհը գնում այդ բույրերի հետևից, ինչու օծանելիքներն այդպես ինտեգրվեցին բոլորիս կյանքում, արդյոք այդպես անհրաժեշտ մի բան է օծանելիքը։ Գիտեք, օծանելիքը արդեն հիգիենայի տեսանկյունից, եթե մենք զուգահեռներ տանենք միջնադարին, ապա այլևս անհրաժեշտ չէ, քանի որ մենք արդեն մաքուր ենք, լողանում ենք։ Այո, լողանում ենք եւ մյուս պրոցեդուրաների եւս անում ենք եւ օծանելիքի կարիքը որպես այդպեսին չկա եւ կան մարդիկ, այդ թվում եւ ես, որ օծանելիք չեն օգտագործում։ Դուք օծանելիք չեք օգտագործում։ Օծանելիք, իմ դեպքում պատճառը կարելի ասել այդ պրոֆեսիոնալ դեֆորմացիան է, երբ օծանելիք ինձ խանգարում է։ Հիմնականում չեմ օգտագործում։ Շատ հազվադեպ դեպքերում օգտագործում եմ, հիմնականում երբ նոր բույր եմ ստեղծում եւ նոր բույրը թեստավորելու հատվածում եմ օգտագործում։ Իսկ իմ չօգտագործելու պատճառը օծանելիքի նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունն է։ Ես չեմ կարողանում վերացարկվել օծանելիքի այդ ֆորմուլայից եւ օծանելիքին ընկալել որպես օծանելիք։ Ես սկսում եմ տեսնել ֆորմուլան, ես սկսում եմ կարդալ, խմբագրել, եթե իմ օծանելիքն է, եթե ուրիշինն է, ապա հետաքրքրվել եւ աշխատանքային վիճակի մեջ եմ հայտնվում, որը ինձ համար շատ ցանկալի չէ առօրյայում։ Օծանելիքը այսօր ինքնաարտահայտման, ինքնադրսևորման եղանակներից է։ Օծանելիքը մարդու, կարելի ասել, ոճի մի մասն է, սակայն օծանելիքի ընտրությունը շատ ավելի հետաքրքիր է, քան օրինակ խնամքի միջոցների ընտրությունը, հագուստի ընտրությունը եւ այլն։ Օծանելիքի դեպքում, եթե օծանելիքը իր կրողին դուր չի գալիս, ապա իր կրողը սովորաբար այն չի հանդուրժում եւ չի կարող ստիպված կրել որևէ օծանելիք, այսինքն օծանելիքը հիմնականում մարդիկ կրում են, եթե այն իրենց դուր է գալիս։ Եվ ես կարծում եմ եւ խրախուսում եմ, որ մարդիկ ընտրություն կատարեն հիմնականում հենց այդ սկզբունքով, այսինքն հաշվի չառնեն օծանելիքի հատկությունները, հաշվի չառնեն օծանելիքի պահանջվածությունը, քանի որ դրանք շատ անկանխատեսելի են։ Իհարկե, կոնցեպտուալ առումով մենք օծանելիք ենք ընտրում, որպեսզի այդ օծանելիքի բույրը հիմնականում ուրիշները շնչեն, այսինքն մենք դրանով ավելի հաճելի լինենք ուրիշների համար, սակայն մեզ համար նաև դժվար է հասկանալ, թե ինչը մյուսներին հաճելի կլինի։ Ու իդեպ մյուսները շատ տարբեր են։ Շատ հետաքրքիր միտք ասացիք, հաճախ օծանելիք օգտագործողներս խոսում ենք, թե որ Նեքոնը, երբ որ հոտը չես զգում,
ու այդ ձեր նշած միտքը համընկավ այն առումով, որ իսկապես քեզ բնորոշ օծանելիքի հոտը ցանելուց հետո որոշ ժամանակ անց դու չես զգում։ Բայց այստեղ կա հարցի մյուս կողմը, եթե դու օծանելիքի հոտը չես զգում եւ չգիտես մյուսները եթե զգան ինչ վերաբերմունք կունենան, ապա ինչու ես օծանելիքը օգտագործում։ Ես էլ ձեզ էի ուզում հարցնել, կա դրա բացատրությունը։ Դրա բացատրությունը կա, ես կարծում եմ, որ այն բույրը, որը դու չես զգում, չի նշանակում, որ դա քո բույրն է։ Իմ կարծիքով քո բույրը այն բույրն է, որը դու զգում ես եւ դա քեզ հաճույք է պատճառում։ Օծանելիքի հիմնական հատկությունը դա մարդուն հաճույք պատճառելն է։ Օծանելիքը այլ հատկություն չունի։ Օծանելիքի տարբերություն խնամքի միջոցների, որոնք ունեն տարբեր թերապևտիկ հատկություններ, ասենք, օրինակ, չգիտեմ, ինչ-որ մի քսուկ մաշկը խոնավացնող, հակակնճիռային, հակատարիքային եւ այլն գունաբացող, օծանելիքի դեպքում դա միայն հույզն է, այսինքն օծանելիքը դա էմոցիա է։ Եվ այդ հույզի հիմնական կրողը հենց օծանելիքի կրողն է։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է, որ օծանելիքը մարդուն հաճելի լինի։ Բույրը չզգալը այլ բացատրություն ունի։ Մեր օլֆակտիվ ռեցեպտորները, որոնք որ նախատեսված են բույրերը տարորոշելու համար, կոնկրետ մոլեկուլների նկատմամբ ունեն անզգայանալու հատկություն։ Եթե մենք մի մոլեկուլից 3 րոպե եւ ավել հոտ քաշենք, ապա մենք այդ մոլեկուլը ել կսկսենք չզգալ։ Հասկացա։ Մարդու օլֆակտիվ ռեցեպտորները, դրանք այն ռեցեպտորներն են, որոնք նախատեսված են բույրերը տարորոշելու համար, ունեն հատկություն կոնկրետ բուրավետ մոլեկուլի նկատմամբ ժամանակի ընթացքում ընդարմանալու։ Դրանք հիմնականում 3-ից 5 րոպեի ընթացքում է դա այդ երևույթը տեղի ունենում, եւ եթե մենք օրինակ վերցնենք որևէ մի օծանելիք, որը որ ունի նմանատիպ ռեգիստրում շատ մոլեկուլներ, մարդու քիթը շատ արագ այսպես ասած կհոգնի եւ կսկսի չզգալ տվյալ բույրը։ Մյուս կողմից մարդու ուղեղը ունի հատկություն կենտրոնանալու այն երևույթների վրա, որոնք իրեն տհաճ են եւ գրգռում են։ Դա կարող է լինել օրինակ ձայն, դա կարող է լինել պատկեր եւ սովորաբար ֆիքսվում են, մենք անդադ լսում ենք ինչ որ մեզ համար տհաճ մի ձայն, որը ժամանակ առ ժամանակ օրինակ հարևանի տնից մենք դա կարող ենք ֆիքսվել։ Նույնը բույրը։ Այդ իսկ պատճառով այն օծանելիքները, որոնք որ մեզ չեն գրգռում, որոնք որ մեր համար ընդունելի են, մենք ավելի շուտ ենք ընդարմանում, քան այն օծանելիքները, որոնք որ մեզ համար տհաճ են։ Հետաքրքիր է։ Շատ լավ, իսկ բույրի ընտրությունով պայմանավորված կարող ենք մարդու բնավորության հատկանիշներ, էություն, այսպես մի քանի բաներ հասկանալ։ Հիմա շատերը փորձում են մարդու հատկանիշներից ելնելով վերագրել իրեն բույրեր, փորձել հասկանալ թե ինչ բույրը մարդու վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ, իմ խորին համոզմամբ չկա որևէ կոռելացիա, ընդհակառակը ամեն ինչ շատ անկանխատեսելի է։ Ինչու՞։ Քանի որ բույրերը մարդու մոտ կարող են որևէ բանի հետ ասոցացվել, եթե այդ բույրերի հետ կապված որևէ դեպք է եղել մարդու մոտ։ Գիտեք այն որոշ հնդկացի ցեղեր, որոնք իրենց գոտիների վրա կրում էին անուշաբույր խոտերով սրվակներ, եւ եթե իրենց կյանքում մի բան էր, լավ բաներ տեղի ունեն, իրենք կոնկրետ սրվակ էին բացում, հոտ քաշում եւ հետո այդ սրվակի բույրով կարողանում էին վերապրել դեպքերը։ Եվ մենք չգիտենք, թե մարդու կյանքում կոնկրետ բույրի հետ կապված ինչ դեպք կարող է եղած լինել։ Մի բույրը մեկի մոտ կարող է ասոցացվել ինչ-որ լավ դեպքի հետ, մյուսի մոտ ինչ-որ վատ դեպքի հետ։ Գիտեք, օրինակ, ես լսել եմ իմ շվեյցարացի գոլեգայից, որ Շվեյցարիայում հիմա այդ սերունդը երևի մի 50 տարեկան կլինի, իրենց մանկության նորածին ժամանակներում խրախուսվում էր մոր կաթի փոխարինիչների օգտագործումը, որոնք այդ ժամանակ պարունակում էին վանիլին, եւ այդ ժամանակի սերունդը, որը որ սնվել է այդ փոխարինիչներով, հիմա վանիլային բույրերի նկատմամբ որոշակի նախատրամադրվածություն ունի։ Հետաքրքիր է։
Այո, եւ եթե օրինակ վանիլային բույր ինչ-որ մեկի մոտ ավելի վատ դեպքի հետ է ասոցացվել, ապա շատ տհաճություն կարող է առաջացնել այդ մարդու մոտ վանիլ պարունակող որևէ օծանելիք։ Ու մենք չենք կարող ասել, թե ինչպես կարձագանքի։ Հնարավոր է ինչ-որ մեկի մոտ այդ բույրը իր մոր բույրն է, մյուսի մոտ իր սիրած էակի, մեկ ուրիշի մոտ ինչ-որ իր համար ոչ հաճելի մարդու եւ բույրը, երբ որ մարդն առաջին անգամ զգում է, այդ ժամանակ ինչ որ կատարվում է իր շուրջը, բույրը ասոցացվում է դրա հետ։ Մենք բոլորս լավ գիտենք, որ կա մեր մանկության բույրը, ինչ որ տարբեր բույրեր, որոնք մեր հիշողության մեջ արթնացնում են որոշակի դեպքեր։ Դա էլ է ուզում հարցնել, ինչն է պատճառը, որ բույրը հիշողության թերևս լավագույն կրիչն է։ Կան դեպքեր, պատմություններ, որ երբևէ հնարավոր է չհիշել, բայց բավական է այդ բույրը զգալ եւ ամբողջ տեսարանը ակտիվանում է ուղեղում։ Գիտեք, ընդհանրապես ընդունված է, երբ որ մի բան ուզում եք հիշել, ապա ինֆորմացիան ստանանք մի քանի զգայարանների միջոցով։ Օրինակ, եթե կան մարդիկ, որոնք չգիտեն դուռը փակել են թե չէ, խորհուրդ է տրվում դուռը փակելու ժամանակ մի բառ արտասանել բարձր եւ մարդ ավելի լավ կհիշի դուռը փակել է թե չէ, որտեվ ինքը դուռը փակելու ժամանակ համ տեսել է, համ այդ բառն է արտասանել, համ լսել է եւ այլն։ Սակայն ինչով է բույրը առանձնանում մյուս ինֆորմացիաներից։ Բանն այն է, որ մարդու հիշողության մեջ բույրի մասին հիշողությունը մնում է առանց ձևափոխվելու։ Պատկերները, հնչյունները մեզ մոտ ձևափոխվում են ժամանակի ընթացքում։ Մենք չենք կարող մեր հիշողության մեջ 100%-ով վերարտադրել ու իդենտիֆիկացնել մեր տեսածն ու լսածը, բայց 100%-ով կարող ենք իդենտիֆիկացնել բույրը։ Բույրը մեր հիշողության մեջ չի ձևափոխվում, եւ մենք հստակ կարող ենք ասել, որ դա այդ բույրն էր։ Հետաքրքիր է, եւ հիշողությունն էլ ըստ էության բույրի հետ չի ձևափոխվում։ Այո, հիշողությունն էլ բույրի հետ չի ձևափոխվում եւ մենք կարող ենք հիմնականում նկատել, որ բույրի հետ մնում են ոչ թե ինֆորմատիվ հիշողությունը, այլ հույզերը։ Մենք բույրի հետ ավելի շատ հույզ ենք ապրում։ Գիտեք, ընդունված է, որ այն ժողովուրդները, ազգերը կամ որոնք գաղթում են այլ երկրներ, իրենց մշակույթից ամենաշատը, ամենաերկարը պահում են խոհանոցը, որովհետև համն ու հոտը դրանք նույն զգայարանների մասին է խոսքը, իրենց կապում են իրենց հայրենիքի հետ։ Հետաքրքիր է։ Հույզերի մասին, քանի որ խոսեցինք, հիշեցի մի պատմություն 18-րդ դարում ֆրանսիացի մի տղամարդ գրեթե իրեն այսպես էին ձևակերպում, ոսկորին կաշի քաշած մեկը շատ վախենալի արտաքինով կարողանում էր տվյալ ժամանակաշրջանի ամուսնացած կանանց, արքունական ընտանիքների բոլոր կանանց իրենով անել եւ երկար ժամանակ չէին հասկանում, թե պատճառը որն է։ Հետո ավելի ուշ հասկացան, որ ֆերոմոնների ինչ-որ դրան նման նյութեր էր օգտագործում, օծվում էր հատուկ նյութերով, որոնք կանանց մոտ միանգամից հույզ էին առաջացնում եւ այդ հոտը շնչելիս միանգամից լիմբիական համակարգը, հուզական ուղեղներ, այսպես ասած, ակտիվանում, որը ավելի արագ էր արձագանքում եւ ավելի այլ էմոցիաներ էր տալիս կանանց, քան իրենք կհասցնեին գիտակցաբար կամ տեսողական համակարգով ընկալել իրեն իբրև կմախք կամ ոչ հաճելի մեկը։ Եվ հետաքրքիր էր, որ այդ ֆերոմոնները տղամարդու հենց քրտնագեղձում էր արտադրվում ու ինքը կարողացել էր դրա գաղտնիքը ունենալով իրեն օծել այդ նյութերով եւ կամայական մեկին անել իրենով։ Գիտեք, իրականում շատ հանրությանը հետաքրքրող թեմա է եւ այդ պատմությունը իմ աչքով էլ է ընկել, սակայն ինձ թվում է, որ դա միֆ է, ավելի քան համոզված եմ, որովհետեւ նույնիսկ հիմա ինդուստրիայում չկան այդպիսի ինգրեդիենտներ, որոնք որ կարողանան աշխատել որպես աֆրոդիզիակ եւ մարդուն դարձնել կամազուրկ եւ այսպես ասած կայթակղել, գերել,
որևէ ինգրեդիենտի միջոցով եւ ես ձեզ ասեմ, որ շատ-շատերն են ինձ այդ հարցով դիմում, թե արդյոք ես այո կարող ես էլ կատակում եմ ասում եմ, դե որ ունենային կօգտվեինք։ Հա, Իսկ կանայք են ավելի շատ դիմում, թե տղամարդիկ։ Հիմնականում տղամարդիկ, հազվադեպ կանայք։ Այո, չէ, իրականում ֆերոմոններ որպես այդպիսի, իհարկե ֆերոմոններ կան, բայց դրանք հիմնականում արտադրվում եւ օգտագործվում են միջատների բազմացման այդ ինդուստրիայում, ավելի շատ միջատների ֆերոմոններ են։ Մարդու մոտ շատ բարդ է ամեն ինչ եւ շատ տարբեր գործոններ կան։ Եվ ես նույնիսկ կարող եմ ասել, որ օծանելիքը մարդուն ավելի գրավիչ չի դարձնում, ընդհակառակը գրավիչ մարդու օծանելիքն է ավելի հետաքրքիր։ Այսինքն ես չէի ասի, թե օծանելիքը ստեղծում է մարդու համար կերպար, ընդհակառակը օծանելիքը ածանցվում է մարդու կերպարից, եւ մենք եթե ինչ-որ մի մարդուն հավանում ենք, ապա մենք հավանում ենք նաեւ նրա օծանելիքը, եւ այդ օծանելիքը ասոցացվում է այդ մարդու հետ։ Հետաքրքիր բան եք ասում, չէի մտածել, բայց հիշեցի, որ նույն օծանելիքը այդպիսի մի բան էլ կա, չէ, տարբեր մարդկանց վրա ցանելիս այլ բույր է բացվում ու տարբեր կերպ է այդ նույն բույրը լինում։ Հիմա գիտեք, այստեղ մենք կարող ենք խոսել նաեւ օծանելիքի կանացի եւ տղամարդու լինելու մասին։ Ընդունված է սահմանել, որ օծանելիքները կանացի են եւ տղամարդու, սակայն դա պատմականորեն եկած մարքեթինգային հնարք է։ Օծանելիքը, եթե մենք չվերցնենք իր շիշը, որտեղ գրված է կնոջ համար, ինչ որ վարդագույն եւ այսպես զարդարած ժապավեններով եւ այլն, ապա դժվար է հասկանալ դա կանացի է, եթե տղամարդու։ Մենք հիմա որոշ ունկնդիրներ երևի կասեն, թե մենք անմիջապես կհասկանանք, իրենք կհասկանան, եթե նմանեցնեն որևէ կանացի օծանելիքի, որ արդեն վարդագույն եւ ժապավեններով էր եւ այդպես շարունակ։ Մարքեթինգային առումով իրենց վրա ազդեցություն ունեցել է։ Ազդեցություն ունեցել է, եթե մենք վերցնենք որևէ ցանկացած օծանելիք եւ դա օծենք ինչ որ մի առնական տղամարդու վրա, ով որ տեսքից առնական է, օրինակ մեր թագավոր Աշոտ Երկաթի վրա ցանկացած օծանելիք ավելի առնական պատկերացում կկազմի մեր մեջ եւ մենք եթե այդ նույն օծանելիքը ինչ որ մեկի վրա տեսնենք կնոջ, կասենք, այ չէ, տղամարդու օծանելիք է օծել, որովհետեւ մեր առաջին տպավորությունը արդեն մեր մեջ ձևավորում է պատկերացում այդ բույրի մասին։ Դա է պատճառը նաեւ, որ ես որպես պարֆումեր, երբ որ ուսումնասիրում եմ մի նոր ինգրեդիենտ ինձ համար, այսինքն նոր ինգրեդիենտ է թողարկվել եւ ես դրան պետք է ծանոթանամ, այդ ժամանակ շատ կարեւոր է, որ ես որևէ ձայն չլսեմ, որևէ պատկեր չտեսնեմ, որևէ մեկը տարածքում չլինի, որևէ երաժշտություն, որևէ լուր, այսինքն իմ զգայարանները լինեն ազատ, որպեսզի ես կարողանամ այդ բաղադրիչին չեզոք ընկալել։ Հակառակ դեպքում, եթե ինչ որ մի ինֆորմացիա այդ պահին լինի, իմ ուղեղը անմիջապես կասոցացնի դրա հետ եւ կլինի կապ։ Նաև դա է պատճառը, որ իմ բրենդի փիլիսոփայության մեջ չկան գույներ, չկան ինչ որ հատուկ պատկերներ, նշաններ եւ այլն։ Ես հիմնականում օծանելիքը մատուցում եմ ֆայլի մեջ որպես փաստաթուղթ, իմ փաթեթավորումն ու դիզայնը ավելի չեզոք մատուցման նպատակով են ստեղծված։ Գանք մի փոքր էլ ձեր բրենդին, Ոսկանյան Parfums-ին, այ ինչ սկզբունքով եք, թեպետ մի փոքր նշեցիք, որ այսպես չեզոք միջավայրում փորձում եք ստեղծել, առհասարակ այն բոլոր բույրերը, որոնք ներկայացված են ձեր բրենդում, ինչ սկզբունքով եք ընտրել, ինչն եք առանձնացրել, ինչն եք կարևորել, որ ձեզ դուր գալուց անկախ նաև տարատեսակ այլ մարդկանց հասնի ու հենց մենք էլ նշեցինք, չէ, որ յուրաքանչյուրն իր հիշողությունով, շատ այլ բաներով պայմանավորված հոտային տարբեր ընկալումներ ունի։ Ոնց եք կարողանում լինելով մեկը պատրաստել շատերի համար։ Իրականում շատ հետաքրքիր հարց է եւ հարցը ունի կոնցեպտուալ կոնտեքստ եւ մարքեթինգային կոնտեքստ, ես երկու մասին էլ կանդրադառնամ։ Եթե մենք դիտարկենք մարքեթինգի տեսանկյունից,
ապա եթե դու բրենդ ես եւ թողարկում ես արտադրանք, այլ ոչ թե միօրինակ արվեստի գործ, ապա շատ կարեւոր է, որ դա հաճելի լինի մարդկանց, այսինքն դա մարդու համար կրելի լինի։ Այդ առումով պետք է իհարկե հաշվի նստել մարդկանց նախասիրությունների, մարդկանց ճաշակի հետ։ Միևնույն ժամանակ կարիք չկա նմանվելու, եթե հավակնում ես լինել արտիստիկ բրենդ, կարիք չկա նմանվելու եւ կրկնել արդեն իսկ տարածված եւ մարդկանց կողմից լայն պահանջարկ վայելող օծանելիքները։ Իսկ կոնցեպտուալ առումով օծանելիքը դա պատմություն է, դա ոգեշնչում է, որով ես կիսվում եմ։ Իմ տարաբնույթ ոգեշնչումներն ու գաղափարները ես վերածում եմ բույրի, կոնվերտացիա եմ անում եւ բույրի միջոցով կիսվում եմ մարդկանց հետ։ Իմ բրենդի փիլիսոփայության մեջ նաեւ կա այն սկզբունքը, որ ես չեմ կիսվում շատ անձնական երևույթներով ու ոգեշնչումներով։ Օրինակ չեք հանդիպի որևէ բույր, որը նվիրված է իմ ընտանիքի անդամին կամ, չգիտեմ, իմ շատ անձնական հույզերին։ Ես կիսվում եմ այն հույզերով եւ այն գաղափարներով, որ ուզում եմ կիսել մարդկանց հետ։ Օրինակ, տեսեք, այս ծաղիկ ինչ բույր ունի, դուք էլ փորձեք մոտավորապես, կամ ունես դու մի գաղափար, որն ուզում ես տարածել, որով ուզում ես կիսվել։ Բույրերի հիմքում հաճախ ընկած են տարբեր պատմություններ, ոգեշնչումներ եւ գաղափարներ, սակայն ես կարևորում եմ, որ օծանելիքը ընկալվի նաեւ առանց այդ գաղափարների, այսինքն մարդը օծանելիքի հետ շփվի առանց իմանալու նրա հիմքում ընկած պատմությունը եւ կարողանա օծանելիքին ընկալել այդպես։ Կան որոշ բրենդներ եւ որոշ օծանելիքներ, որոնք եթե իր հիմքում ընկած պատմությունը չիմանաս, շատ տարօրինակ կընկալես եւ հնարավոր է շատ տհաճ լինի եւ հնարավոր ընդհանրապես հասկանալի չլինի, թե դա ինչի էր այդպես։ Ես թույլ եմ տալիս, որ իմ պատմություններից զատ մարդիկ իմ բույրերի միջոցով կառուցեն նաեւ իրենց պատմությունները եւ իմ օծանելիքները իրենց կյանքում դառնան իրենց պատմությունների մի մասը, իրենք ընկալեն իրենց տեսանկյունից, իրենց հույզերը վերագրեն եւ իրենց ասոցիացիաներն ունենան։ Հետաքրքիր պատմություն է, առանց պատմության պատմություն։ Այո։ Իսկ հեշտ է ստեղծել բույրեր, էլի հարցս մի փոքր կրկնեմ, տարբեր բնավորության դեր մարդկանց համար։ Այ ինչպես եք ընտրում, ինչպես եք համադրում, ինչպես եք հասկանում, որ բույրը ում կհասնի, թե փորձարկումների արդյունքում եւ վաճառքի դուրս բերելիս հետո եք տեսնում պատկերը։ Այո, պատկերը հետո եմ տեսնում, սկզբում շատ դժվար է հասկանալ եւ կանխորոշել, թե ինչ արձագանք կունենա օծանելիքը։ Դժվար չի լինի, եթե մենք ընտրենք որևէ պոպուլյար ուղղություն եւ օծանելիքը ստեղծենք այդ սկզբունքով, այսինքն նման ինչ-որ մի բան կառուցենք, ի դեպ ամբողջ օծանելիքի շուկան է այդ սկզբունքով առաջնորդվում, էվոլյուցիոն առումով, այսինքն մենք ունենք բեսթսելեր օծանելիք, վերցնում են բեսթսելերի ֆորմուլան, մի քանի բան փոխում են եւ թողարկում են արդեն իսկ հաջող բաղադրություն։ Արտիստիկ բրենդները փորձում են նոր խոսք ասել։ Միևնույն ժամանակ մարդկանց մոտ կա ձևավորված պատկերացում օծանելիքի մասին։ Օծանելիքը դա միայն բույր չէ, օծանելիքը նախ օծանելիք է։ Ինչի եմ այսպես ասում, գիտեք, մեր մոտ կա չէ այսպիսի հասկացություն, ասում են, այ օճառի հոտ ունի, լվացքի փոշու հոտ ունի, եւ ասում են օծանելիքի հոտ ունի։ Այսինքն կա որոշակի կառուցվածք, որը որ մենք գիտենք, ասենք եթե օրինակ այդ մուսկուսները սինթետիկ մակրոցիկլիկ շատ են կամ ինչ որ որոշ ալդեհիդներ, մենք ասում ենք լվացքի փոշու հոտ է։ Ալիֆատիկ ալդեհիդները մեզ մոտ ասոցացվում են վարդի ալկոհոլների հետ օճառի հետ, որովհետև մեր առաջին ընկալումները եղել են այդ առարկայի միջոցով։ Այո, եւ հիմա էլ կան կոմպոզիցիաներ, որոնք արդեն իսկ մեզ մոտ ձևավորում են պատկերացում, որ սա օծանելիք է։ Եթե մի օր հյուր գաք իմ լաբորատորիա, ես ձեզ ցույց կտամ բաղադրիչներ, որոնք օծանելիքից շատ հեռու բույրեր ունեն, իսկ կենցաղային, ասենք սինթետիկ ինգրեդիենտ, որը վառված մսի հոտ ունի, կամ ինչ որ հողի, նկուղի կամ տաք արթուկի, այսինքն կան բաղադրիչներ, որոնք ընդհանրապես օծանելիքի հետ չեն ասոցացվում։
Եվ մեզ համար կարևոր է, որ մենք ստեղծենք օծանելիք, այսինքն ստեղծենք օծանելիք մարդու արդեն իսկ ձևավորված պատկերացումների շրջանակներում, միևնույն ժամանակ այդ սահմանափակման մեջ կարողանանք նոր խոսք ասել։ Այսինքն ես կարող եմ ստեղծել մի բույր, որը որ ունի, եւ խոսքը իմ վերջին բույրի մասին է, որ ունի երկաթի, պլաստիկի, միկրոսխեմաների ու տաք էլեկտրալարերի նոտաներ, բայց միևնույն ժամանակ ընկալվում է որպես օծանելիք։ Այստեղ արդեն պարֆումերի հնարամտության եւ ստեղծագործական աշխատանքի ու հմտությունների մասին է խոսքը։ Հետաքրքիր համադրում է, ես մոտավոր փորձեցի պատկերացնել ինչ հոտ կունենա։ Այո, Կարծում եմ այդ բույրը նոր ավելի- աշխարհի մասին է, պոստինդուստրիալ տեխնոգեն աշխարհի արտացոլումն է, այսպես ասած։ Իսկ ամենաշատ պահանջարկ ունեցող բույրերը որոնք են Ոսկանյանի։ Ոսկանյանի ամենաշատ պահանջարկ ունեցող բույրերը հիմնականում մրգային բույրերն են, որոնք ոչ միայն Ոսկանյանի, այլև վերջին շրջանում ընդհանրապես օծանելիքի ինդուստրիայում շատ պահանջված են։ Հիմնականում մեծ պահանջարկ է վայելում իմ ստեղծած պես շիպրե, դեղց շիպրային դեղցի բույր ունեցող օծանելիքը։ Լավ, իսկ ամենաշատ որ երկրներ եք արտահանում, որտեղ է բրենդը ներկայացված, մի փոքր կուզեմ միջազգային շուկա դուրս գալու մասին էլ խոսենք։ Բրենդը լայնորեն ներկայացված է միջազգային շուկայում, հիմնականում Ռուսաստանում, Ուկրաինայում, Ղազախստանում, Կիպրոսում, Ավստրիայում եւ Միացյալ Նահանգներում ունենք պաշտոնական ներկայացվածություն եւ դիստրիբյուցիա։ Միևնույն ժամանակ առցանց պատվերներ են լինում մոլորակի բոլոր անկյուններից եւ բրենդը բավականին ճանաչելի է օծանելիքի սիրահարների շրջանում աշխարհում։ Ծովոք, իսկ տեղանքը մարդու հոտային եւ համային ընկալումները պայմանավորում է։ Օրինակ հայերս ունենք որոշակի աշխարհագրական դիրք եւ այն հոտերային բույսերը, որոնք հաճախ ենք տեսել, շնչել, կիրառել, արդյոք դրանք պայմանավորում են մեր ընկալումները հոտի նկատմամբ եւ եթե այո, ապա տեղական արտադրանքի առանձնահատկությունները արդյոք եվրոպացուն, օտարազգի որևէ այլ մարդու հասանելի եւ ընկալելի են լինում։ Գիտեք, տեղանքը կապ ունի, սակայն կապ ունի մի քանի առումով, ոչ միայն աշխարհագրական եւ էթնիկ, այլև ազգերի ձևավորված ճաշակների առումով։ Այսինքն կարող ենք մենք փաստել, որ տարբեր ազգեր ունեն որոշ տարբերվող նախասիրություններ։ Կա արևելյան ճաշակ օծանելիքի, այսինքն սիրում են այն բույրերը, որոնք իրենց մշակույթի մեջ է տարածված, իրենք են սիրում, սլավոնական ազգերը այլ ճաշակ ունեն եւ հետաքրքիր է օրինակ, որ բաց մաշկ ունեցող եւ շիկահեր, օրինակ աղջիկները սիրում են ծաղկային բույրեր, սպիտակ ծաղիկների բույրեր եւ իմ բույրերից հենց այդ ֆենոմենը կա, ես ունեմ մի բույր, որը շատ տարածված եւ պահանջված է սլավոնական կանանց շրջանում եւ պահանջված չէ ընդհանրապես հայ կանանց շրջանում։ Հետաքրքիր։ Ազգային եւ էթնիկ առումով ասիական ազգերը հիմնականում ավելի քիչ զգայուն են առհասարակ բույրերի նկատմամբ ֆիզիոլոգիապես եւ իրենց մոտ օծանելիքի մշակույթն ու ճաշակը նոր է ձևավորվում եւ նոր է տարածվում։ Նաեւ շատ կարեւոր է կլիման, այսինքն ցուրտ շրջաններում այլ օծանելիք են սիրում շոգ տեղերում, օրինակ այդ փայտային արևելյան եւ ծանր բույրերը չեն սիրում շոգ եւ խոնավ շրջանի բնակիչները, նրանք սիրում են հիմնականում թարմ ու ցիտրուսային բույրեր եւ նաեւ շատ կարեւոր է մարքեթինգը, թե որ շրջանում որ բրենդներն են աշխատել եւ տրադիցիոն առումով ինչ աշխատանք է տարվել եւ այդպես ձևավորվում են շուկաներ, որտեղ պահանջարկ են ունենում կոնկրետ օծանելիքներ եւ կոնկրետ ուղղություններ։ Դա շատ տարբեր գործոնների ազդեցությամբ է ձևավորվում եւ իրականում այդտեղ ամենակիչ դերն ունի բնաշխարհը, թե մենք սիրում ենք մեր ուրցը եւ Որովհետեւ հազարանթերթիկը եւ բնաշխարից էլ կտրված ենք ապրում եւ անջատ։ Մենք ապրում ենք այն աշխարհում օծանելիքի առումով, որը որ մեզ հրամցվում է շուկայի խաղացողների կողմից։
Այո, ճանապարհներին զգում Այո, ենք արդեն իսկ տարածված բրենդերի բույրեր, այո, դա ձևավորում է մեր պատկերացումները։ Դուք գիտեք, օրինակ շատ հետաքրքիր երևույթ, եթե ուզում ենք մենք օծանելիք ենք ստեղծել եւ այդ օծանելիքը թանկ ընկալվի, մենք ավելացնում ենք ամբրոքսան։ Ինչի, որտեվ ժամանակին, երբ որ ամբրոքսանը սինթեզվում էր շատ թանկ արժեքով եւ իրեն թույլ էին տալիս օգտագործել միայն բարձր կարգի բրենդները եւ օծանելիքն արժեր շատ թանկ եւ մարդիկ օծանելիքը այսպես ասած զգում էին ավելի բարձր հասարակական դիրք զբաղեցնող մարդկանց կողմից, արդեն իսկ այդ թանկ երևույթի ասոցիացիան կար։ Անցավ ժամանակ, ամբրոքսանի սինթեզն էժանացավ, բայց ամբրոքսանը ունի թանկ ասոցիացիա։ որովհետև Այսինքն դա մնացել է։ պատկերացում է։ Նիտրոմուսկուսները մեզ մոտ ասոցացվում են հին օծանելիքների հետ։ Մենք ասում ենք, չէ՞, հին, մաժենուար, կլիմա եւ այլն, այնտեղ բույրը ձևավորում էին նիտրոմուսկուսները, որոնք արդեն արգելվել են եւ չեն կիրառվում հիմա օծանելիքի մեջ։ Այդ իսկ պատճառով հիմա նոր օծանելիքները արդեն նման չեն հին օծանելիքներին։ Իսկ եթե օծանելիք չկիրառենք, արդյոք մենք ունենք մեր բնական բույրերը, որոնք կորում են այդ հագեցած նյութերի, խնամքի միջոցների, օծանելիքների եւ տարատեսակ այլ եթերայուղերի օգտագործելու հետևանքով։ Մեր բույրերը ոչ միտեղ էլ չեն կորում իրականում, չէ, դե իհարկե, եթե խոսքը տհաճ բույրերի մասին է, որոնք առաջանում են մարդու նորմալ կենսագործունեության արդյունքում, ապա մենք ցանկալի է, որ դրանք կորցնենք հիգիենայի պրոցեդուրաների արդյունքում, բայց այնուամենայնիվ կան բույրեր կամ հոտեր, եթե դա հաճելի չէ անվանենք ավելի լավ է հոտ, որը որ այնուամենայնիվ առաջանում է, եւ ես ձեզ ասեմ, որ կա մի բաղադրիչ, որը որ օծանելիքի մեջ լայնորեն կիրառվում է եւ այդ բաղադրիչը դա առաջանում է նաեւ մարդու մաշկի վրա։ Դա նոնենալ ալդեհիդն է, որը որ առաջանում է հիմնականում ծեր մարդկանց մաշկին, դա մեր տատիկ պապիկների հոտն է։ Հոտը, որ զգում ենք տարիքով Այո, տարիքով մարդկանցից։ մարդկանց վրա է դա առաջանում, նույնիսկ շատ ուժեղ մոլեկուլ է, կպնում է շորերին, սենյակում նույնիսկ, եւ այդ ալդեհիդը առաջանում է նաեւ նարնջի կեղևներում, հիրիկի արմատներում եւ օծանելիքի մեջ շատ կարեւոր գործառույթ ունի։ Հոտային իմաստով։ Այո, հոտային, Իսկապես։ պայմանավորում է որոշ հիմնական ալդեհիդային ակորդները։ Իսկ բնական մաշկահոտը, այ փոքրիկ երեխաների դեպքում ենք, չէ, շատ հաճախ այդ նորածինների դեպքում անընդհատ այսպես շնչում եւ չեն կշտանում եւ որոշ մարդիկ համարում են աշխարհի լավագույն հոտը, հա, նորածին երեխայի բույրը, արդյոք հենց յուրաքանչյուր մարդ իր այդ մաշկահոտը չունի եւ կարիք չկա օծելու իրեն այլ առաջարկվող նյութերով, գուցե հենց մեր մասին մեզ պատմում է մեր բնական լինելը։ Դե նորածիներին կարիք չկա, այո, ես համաձայն եմ, նորածինները հիմնականում, այսպես ասած, կարամելային, լակտոնային բույրեր ունեն, դա պայմանավորված է իրենց շատ սահմանափակ սննդակարգով, որ այդ սկզբնական շրջանում միայն կաթ են խմում։ Այսինքն սննդակարգը եւս ազդում է մեր Սննդակարգը անպայման ազդում է։ մաշկից արձակվող բույրի վրա։ Ազդում է սննդակարգը, ազդում է քրտնարտադրությունը, օրինակ մարդու քրտինքի մեջ կա որոշակի սպիտակուցի մոլեկուլներ, որոնցով սնվում են մեր մաշկի վրա ապրող բակտերիաները եւ արտադրում են ամիակ եւ ունենք մենք տհաճ հոտ, օրինակ այդ բակտերիաները շատ չեն երեխաների մոտ եւ երեխաները շատ չեն քրտնում եւ երեխաների մոտ շատ լակտոնային տհաճ հոտերը քրտինքի հետևանքով արտադրվում են բակտերիաների պատճառով, որոնք սնվում են։ Այո, մարդու օրգանիզմում մոտ 2 կիլոգրամ բակտերիա կա եւ դա բնական վիճակ է, այդտեղ եւ մաշկի վրա, բայց այստեղ շատ հետաքրքիր է սննդակարգը, այո, ինչ որ մենք խոսեցինք սննդակարգի մասին Այդպես բաստուրմայի հետ կապված կար, չէ՞։ Այո, բաստուրմայի հետ երևի շատերը արդեն նկատել են ինչ է տեղի ունենում մարդու հետ բաստուրմա ուտելուց հետո։ Պատճառը այն է, որ չամանի մեջ պարունակվող արոմատիկ մոլեկուլները ավշային հանգույցներում չեն քայքայվում եւ չեն փոխվում եւ դուրս են գալիս այն ձևով, ինչ ձևով որ մտել են։ Հիմա կան նաեւ
կապսուլաներ, որոնք մարդը օգտագործում է եւ որոշակի բույրով բուրում է, այսինքն այդ բույրը հետո մաշկից կարելի է զգալ եւ ընդհանրապես շատ ազգեր կան, որոնք հագեցած համեմունքային խոհանոց ունեն եւ իրենց վրայից էլ որոշակի բույրեր մարդիկ կարող են նկատել, որ Իսկապես մշակութային ու խոհանոցային տարբերություններ ունեցող ազգերի դեպքում մենք միանշանակ մեզնից տարբեր հոտ ենք զգում։ Այո, ինչքան խոհանոցը բուրավետ է եւ համեմունքներով առատ, այնքան մարդու բույրը եւս տարբեր է։ Ինչի խոսեցի բնական մաշկահոտից, որովհետև շատ հաճախ այդ հագեցված նյութերը, որ հնարավորություն չեն տալիս քո իրական այսպես բույրը զգալու, ես պահքի ժամանակ եմ նկատել, երբ ազատվեցի այդպես շատ համեմունքային ուտելիքներից, մսից, որ հիմնական իմ սննդակարգի բաղադրիչներ ու մնացած բոլոր սնունդների համերը վերցնում էր, դրանից հետո սկսեցի զգալ բազուկը ինչ համ ունի, գազառը ինչ համ ունի, առաջ ուղղակի այդպես գունային ու ֆորմային տարբերություններ կային, մտածում էի գուցե իսկապես մեզնից յուրաքանչյուրն իր սպეციფიկ հոտը իրեն բնորոշ մի բան ունի, որ մարքեթինգի կամ ժամանակի պահանջների առումով այդ ամեն ինչը քողարկում ենք եւ թույլ չենք տալիս լինել այն ինչ որ կանք։ Գիտեք, իրականում ինչ վերաբերում է պահքի ժամանակ, եթե դուք նկատել եք, որ որոշ մթերքների բույրը ավելի արտահայտիչ եք զգացել, կամ այսպիսի երևույթ, եթե դուք պահքի ժամանակ ոչ միայն հրաժարվել եք պսից, այլ ընդհանրապես քիչ եք կերել, սովը առաջացնում է զգայարանների ավելի սուր վիճակ եւ սրվում է ոչ միայն համի զգայարանը, այլև հոտառության եւ լսողության բոլոր զգայարանները ընդհանրապես սրվում են սովի ժամանակ։ Եթե դուք բացի պահքից ծոմել եք, պահել կամ ընդհանրապես քիչ եք կերել, հնարավոր է դա դրանով պայմանավորված լինի, այլ ոչ թե նրանով, որ միսը խանգարել է նախկինում։ Ես կարծում եմ, որ ավելի շատ այդ երևույթն է։ Իսկ մարդկանց մոտ այո, մարդիկ իրենց բույրն ունեն, դա կարող է պայմանավորված լինել նաև մարդու առողջական վիճակով, տարիքով, սեռով, ինչու՞ չէ նաև, որովհետև հորմոնալ ֆոնը շատ կարևոր է եւ ֆիլմ կա, չէ՞, կնոջ բույրը ֆիլմ էր դա, չեմ տեսել։ Հա, կարծեմ Ալ Պաչինոն էր։ Այո, կանայք եւ տղամարդիկ եւս, ինչպես երեխաները, ծերերը, կանայք, տղամարդիկ եւս տարբեր են բուրում։ Իսկ դուք դիտել եք Պարֆումեր ֆիլմը։ Ես Պարֆումեր ֆիլմը չեմ դիտել, բայց վեպն եմ կարդացել։ Իսկ ինչ վերաբերմունք ունեք այդ մոտեցմանը, դա շատ միֆականացված է, թե Ես կարծում եմ, որ միֆականացված է, որովհետև այն լուծահանման էքստրակցիայի մեթոդները, որոնք նկարագրվում են այդ վեպում, դժվար թե իրականում հնարավոր լինի այդ ճանապարհով որևէ լավ բան ստանալ։ Եվ առհասարակ կոնկրետ եթե մենք խոսենք այդ ստեղծագործության մասին, ապա այդտեղ շատ կարևոր է հոգեբանական ասպեկտը, որ մարդը ուներ ըստ երևույթին ցածր ինքնագնահատական եւ իր բույրը չունենալով փորձում էր իրեն մարդը զգալ եւ բույր ունենալ եւ նույնիսկ այն ժամանակ, երբ որ կարողացել էր ստեղծել ամենագրավիչ բույրը, որով կարող էր ազդել բոլորի վրա, դիմեց ինքնասպանության, որտեղ այնուամենայնիվ իր վերաբերմունքը ինքն իր նկատմամբ դրանից չփոխվեց, մեկը ինքը իրեն ինչպես ոչնչություն զգում էր, այդպես էր զգաց մինչև վերջ։ Այստեղ գալիս ենք ձեր ասած նախորդ մտքին, որ բույրը չի պայմանավորում, այլ բույրը արտահայտվում է մարդու էությունը։ Բույրը մարդու մի մասն է։ Եվ բույրը չի պայմանավորում մարդու իմ կարծիքով ոչ գրավչությունը, ոչ էությունը։ Հնարավոր է ես հակամարքեթինգային, այսպես ասած, խոսքեր եմ հնչեցնում, սակայն ես կարևորում եմ ազնվությունը եւ կողմնակից չեմ ավելորդ մարքեթինգային պաթոսին, որ տեսեք, օծանելիքը կարող է ձեզ դարձնել ամենագրավիչը եւ այլն։ Օծանելիքը կարող է ընդգծել ձեր ճաշակը, ընդգծել ձեր ոճը, բայց կան շատ ավելի, այսպես ասած, կարևոր գործոններ։ Հետաքրքիր է։ Իսկ կարող եմ խնդրել իմ օծանելիքի բույրի հիման վրա փորձեք որոշ հատկանիշներ կամ նախասիրություններ ասել որպես պարֆյումեր։ Ինչու է նման օծանելիք օրինակ ընտրում մարդը։ Եթե ձեզ հիմա տամ։ Փորձեմ իհարկե։
պատրաստ դրել էի։ Տեսեք, դուք ընտրել եք բավական դասական ու բալանսավորված օծանելիք։ Կարելի է ենթադրել, որ դուք ավելի զուսպ մարդ եք եւ ինքնաարտահայտման մեջ, այսպես ասած, շատ տարբերվող ու այսինքն տարբերվելու համար սկզբունքի կողմնակիցը չեք, ավելի հասուն եք, ավելի որպես անհատ ձևավորված եք։ Շնորհակալություն։ Փնտրտուքների մեջ չեք, շատ կարծում հաճելի էր եմ, դա տեսել ամեն իրականում դեպքում։ պրոֆեսիոնալ հոգեբանական վերլուծություն չէ, դա տպավորություն է, որը որ ես կազմեցի ոչ թե որպես պարֆումեր, այլ ուղղակի որպես մարդ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ծովակ, կուզեմ նաև խոսենք օծանելիքի անվտանգության եւ էթիկայի մասին, մի փոքր էլ ինչ ռիսկեր կան այստեղ, առհասարակ անվտանգության հարց կա օծանելիք օգտագործելիս, թե ոչ։ Օծանելիք օգտագործելիս անվտանգության հարցը պարտադիր առկա է, որովհետև օծանելիքը դա մարդու մաշկի հետ շփվող, այսպես ասած, ապրանք է, եւ անվտանգությունը դասակարգվում է նաեւ խնամքի միջոցների անվտանգության հետ մեկտեղ եւ հիմնական, այսպես ասած, կարգավորող պահանջներն ու փաստաթղթերը պետությունների կողմից ներառում են օծանելիքը նաեւ խնամքի միջոցների կոսմետիկական ապրանքների հետ եւ շատ կարեւոր է անվտանգությունը հաշվի առնել օծանելիքը ընտրելիս, ինչ ռիսկեր են առկա։ Օծանելիքներում օգտագործվող բաղադրիչները կարող են լինել տոքսիկ, գրգռող, ալերգիկ, կարող են ունենալ ալերգեններ եւ իրենց տոքսիկությունը կարող է դրսևորվել մի քանի ճանապարհով։ Օրինակ կան բաղադրիչներ, որոնք ֆոտոտոքսիկ են։ Դրանք հիմնականում բնական ցիտրուսային յուղերն են, օրինակ լայմի յուղը, օրինակ բերգամոտի յուղը, որոնք որ պարունակում են ֆիտոկումարիններ, բերգամոտի դեպքում բերգապտեն, որի հետևանքով մարդու մաշկին կարող են առաջանալ պիգմենտներ։ Եթե մարդը օծվի բերգամոտի յուղ պարունակող օծանելիքով եւ դուրս գա արևին, արևի ազդեցությամբ կարող է լինել պիգմենտացիա, որ հետո կարող է չանցնել։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է, որպեսզի օծանելիքներում առկա բաղադրիչները լինեն սերտիֆիկացված եւ օգտագործվեն թույլատրելի սահմաններում։ Օրինակ պետք է օգտագործել բերգամոտի յուղն առանց բերգապտենի եւ պետք է օգտագործել որոշակի սահմանափակումներով, որոնք որ նախապես նշվում են կարգավորող հիմնականում միջազգային կազմակերպությունների կողմից։ Կան ռեպրոտոքսիկ ինգրեդիենտներ, օրինակ ես վերջերս պարզ դարձավ, որ պարացիմենը, որը պարունակվում է թեյի ծառի յուղի մեջ, ռեպրոտոքսիկ է, այսինքն վատ ազդեցություն ունի մարդու վերարտադրողական համակարգի վրա եւ շուտով հնարավոր է, որ թեյի ծառի յուղը ընդհանրապես արգելվի կոսմետիկ միջոցներից։ Մենք գիտենք, որ այն շատ լայնորեն տարածված է։ Բավականին շատ խրախուսվում էր որպես լավ խնամքի միջոց։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ վտանգավոր կարող են լինել, մարդկանց մոտ կա ձևավորված պատկերացում, որ սինթետիկ նյութերն են վտանգավոր, սակայն վտանգավոր կարող են լինել նաև բնական նյութերը։ Եվ ես արդեն իսկ երկու բնական նյութի անուն տվեցի, որոնք որ շատ սահմանափակված են եւ իրենց օգտագործումը շատ սահմանափակված է իրենցից բխող պոտենցիալ վտանգների հիման վրա։ Բնական նյութերը հիմնականում, ինչպես նաև մի շարք սինթետիկ նյութեր կարող են լինել նաև ալերգեն եւ ալերգեն համարվող բաղադրիչները պարտադիր պետք է գրված լինեն փաթեթավորման վրա։ Այսինքն մենք պետք է որ մակնշման ուշադրություն դարձնենք օծանելիք գնելուց եւ տեսնենք, թե արդյոք արտադրողը բարեխիղճ մակնշում է իրականացրել փաթեթավորման վրա, այնտեղ նշված են ալերգեն նյութերը,
Եվ վերջերս արդեն այս տարվա հուլիս ամսից Եվրոպայում վաճառվող բոլոր օծանելիքների ալերգենների ցանկը արդեն աճել է, 26 ալերգենից այժմ արդեն 82 ալերգեն է դարձել, եւ եթե մարդիկ ուշադիր լինեն կնկատեն, որ իրենց օծանելիքների տուփերի վրա արդեն բաղադրություն բաժնում նյութերը շատացել են, որովհետև նյութեր, որոնք նախկինում ալերգեն չէին համարվում, հիմա համարվում են ալերգեն։ Հետազոտությունները տեղի ունենում շարունակաբար եւ անընդհատ, այսպես ասած, բացահայտվում են պոտենցիալ վտանգ ներկայացնող բաղադրիչներ եւ անընդհատ թարմացվում են պահանջները սահմանափակումների առումով եւ պետք է ասեմ, որ շատ կարեւոր է սպառողի համար, որ օծանելիք գնելիս ուշադրություն դարձնի արտադրողին, թե ով է արտադրողը, որ շուկաներում է վաճառում, ինչ մակնշում է իրականացրել, ունի սերտիֆիկացիա թե չունի, եւ այստեղ շատ կարեւոր է, որ մարդիկ հիմնականում չգնեն կեղծ օծանելիք։ Կապ չունի, թե օծանելիքը ինչ արժե, ավելի լավ է գնել էժան, բայց բարեխիղճ արտադրողի կողմից արտադրված օծանելիք, որը որ պահպանել է բոլոր անվտանգության կանոնները, եւ ինչու եմ ասում կեղծ օծանելիք չգնել, որովհետեւ կեղծ օծանելիքի արտադրողը հայտնի չէ։ Այսինքն, եթե կա որևէ հետևանք, դուք չգիտեք, թե ումից ինչ պահանջել, ում դատի տալ եւ այսպես շարունակ։ Հետևաբար ինչ-որ լյուքս կոփիներ, նմանատիպ բաներ պետք է բացառել։ Այո, պետք է միանշանակ բացառել եւ օգտվել բարեխիղճ արտադրողներից։ Հիմնականում շատ կարեւոր է, որ օծանելիքը եվրոպական շուկայում ներկայացված լինի, որտեղ եվրոպական պահանջները աշխարհում ամենախիստն են, որպես կանոն։ Եթե ներկայացված է, ուրեմն անցել է։ Եթե ներկայացված է, ուրեմն անցել է։ Այո։ Խոսքը պաշտոնապես ներկայացման մասին է։ Այո, պետք է համապատասխան փորձաքննություններ ասեն, նույնիսկ Հայաստանում մեր սերտիֆիկացնող մարմինները իրականացնում են տոքսիկոլոգիական փորձաքննություն, ուսումնասիրում են ծանր մետաղների առկայությունը, անում են մաշկի վրա թեստեր եւ դրանից հետո միայն օծանելիքը իրավունք է ստանում շուկայում վաճառվելու։ Շատ լավ։ Իսկ կան մարմնի մասեր, որտեղ չի կարելի եւ կարելի է ցանել օծանելիք։ Առհասարակ հարցս այսպես ձևակերպեմ, որ հատվածներում կարելի է ցանել օծանելիք եւ ինչ հաճախականությամբ։ Տեսեք, դա հենց անվտանգության պահանջներից մեկն է, որը պարտադրում են սերտիֆիկացնող օրգանները նշել մակնշման վրա, այսինքն ասում են չի կարելի օծել աչքերին եւ լորձաթաղանթին։ Այսինքն չգիտեմ բերանի մեջ մնացած ցանկացած հատվածում կարելի է օգտագործել օծանելիքը եւ եթե իհարկե չկան որոշակի ալերգիկ ռեակցիաներ, ցանկացած հատվածում չկա օծանելիքի օգտագործման որևէ կանոն, որ ասենք պետք է օգտագործել այսպես։ Մարդը օծանելիքը օգտագործում այնպես, ինչպես իրեն դուր է գալիս։ Այստեղ արդեն մենք սահման անցում ենք կատարում ձեր մյուս հարցին էթիկային։ Արդեն էթիկան եւ հիմնականում սահմանում է որոշակի օծանելիքի օգտագործման կանոններ եւ հիմնականում գործարար էթիկայի շրջանակներում են այդ կանոնները, որ օծանելիքը չպետք է լինի այնքան ուժեղ, որ դիմացինը օրինակ շատ ինտենսիվ այդ բույրը զգա, եթե օրինակ մարդը ունի ինչ-որ մի հանդիպան, գործնական բանակցությունների կամ ցանկալի է, որ օծանելիքը քիչ օգտագործած լինի եւ իր բույրը չպարտադրի դիմացինին։ Մենք օրինակ ամրագրում ենք տարբեր սենյակներ աշխատավայրում ընդհանուր այդ ամրագրման սենյակները երբ փոքր են լինում, մեկի դուրս գալուց հետո այնքան օծանելիքի այսպես տարածված հոտ է լինում, միանգամից կարող է գլխացավ առաջացնել ու հանդիպումը ամբողջությամբ տապալվի։ Դա հարգալից չէ մյուսների նկատմամբ, երբ որ շատ ուժեղ բույրով եւ ինտենսիվ բույրով օծված մտնում ես ինչ-որ մի սահմանափակ տարածք։ Օրինակ ես իմ բույրերը ստեղծելիս հենց հակառակ երևույթն եմ հաշվի առնում, որ բույրը ոչ թե լինի շատ ուժեղ, ինտենսիվ ու տարածվող, այլ ունենա կարճ շլեյֆ, որպեսզի ընդգծի նախ իր տիրոջը, որտեղ որ մի քանի հոգով եք, օրինակ եւ ինչ որ սենյակում բույր կա, մտնողը չգիտի թե այդ բույրը ով է օծել։ Իմ դեպքում շատ կարեւոր է, որ բույրը այն հեռավորությունից ընկալվի, որ մարդը միանգամից հասկանա թե դա ում բույրն է։ Եվ բույրը նաեւ այս տեսանկյունից մարդու մարմնի շարունակությունն է եւ մարդը բնականաբար իր մարմինը հասանելի չի դարձնում բոլորին եւ հասանելի է դարձնում ընտրյալներին, ում բավարար մոտ է թողնում իրեն։
Շատ Այդ պատճառով հետաքրքիր ես կարճ ձևակերպում է։ տարածության կողմնակիցն եմ բույրի շլեյֆի, որ դու քո բույրը հասանելի դարձնես նրան, ում քեզ բավարար մոտ կթողնես, եւ ոչ մի դեպքում շփոթ չի առաջանա, թե այդ բույրը ով է օծել։ Կան այլ էթիկական նորմեր, որ պետք է պահել, թե բոլորին անդրադարձանք։ Երևի թե անդրադարձանք, հավանաբար բժշկի գնալուց կամ ինչ-որ ատամնաբույժ, ինչ-որ եթե շատ մոտ կոնտակտ է, անխուսափելի է, արժե որ օծանելիքը նվազագույնի հասնել, որովհետև մենք չգիտենք, թե ինչ ազդեցություն ունի մեր օծանելիքը դիմացինի վրա։ Թեպետ դուք շատ տարբեր հարցազրույցներում եք խոսել այս մասին, բայց կուզեմ մեր լսարանի համար եւս կարճ անդրադարձ ունենանք ձեր օծանելիքի փորձերից մինչև արդեն իսկ հաջողված բրենդ ստեղծելուն, քանի որ կադրից առաջ էլ, նկարահանումից առաջ էլ խոսեցինք, որ շատ կարևորում ենք Հայաստանում ապրող եւ գործող հայերի օրինակը դարձնել որպես ոգևորիչ եւ համագող օրինակ մյուսների համար եւ դուք այդ շարքում եք լինելով երիտասարդ ու հաջողված բրենդի հիմնադիր կուզեմ գանք մի փոքր ձեր մանկությունից երբ եք առաջին փորձերն արել եւ ձեր առաջին շփումը օծանելիքի հետ եւ հետո արդեն բրենդի ստեղծումը Իմ առաջին շփումը օծանելիքի հետ եղել է իմ շատ վաղ մանկության տարիներին, երբ ես բավական ուշադիր էի այն օծանելիքներին, որով օծվում էր մայրս։ Դա ինձ թվում է շատերի մայրիկներն են մաժենուարով օծվել։ Մաժենուար էր եւ եթե չեմ սխալվում մագնոլիա էլ կար։ Եվ գիտեք ինչ մի հետաքրքիր դեպք էլ կար մի շրջան, երբ կարճ ժամանակով քեռիս մեր տանն էր ապրում եւ քեռիս քանի որ դուրս գնալիս տանից դուրս գալիս սանրվում ու օծվում էր, ես էլ էի օգտվում այդ օծանելիքից, ես այդ դեպքից քեռիս է պատմել, միշտ մոտենում իրեն հարցնում եմ երբ է սանրվելու, ես իրականում օծանելիքին էի սպասում, որ այդ օծանելիքով օծվեմ, հա, հետո ես ընդհանրապես բույրերի նկատմամբ եղել եմ շատ ուշադիր իմ վաղ մանկության տարիներից ի վեր, դե ես իմ մանկությունը գյուղում է անցել եւ նույն բույսերը, ծաղիկները եւ ամեն ինչ ինձ համար կարեւորվում էր հոտով, բույրով։ Առաջին հերթին ու երբ ես 10-11 տարեկան էի, մեր այգու վարդերից որ տատիկս պետք է մուրաբա պատրաստեր, ես առաջարկեցի որ դրանից օծանելիք պատրաստեմ ու դրանք աղացի մսաղացով, ձերքի մսաղացով եւ հետո քամեցի մարլիայով, մարլյան չգիտեմ հայերեն ոնց ասեմ, ու ստացա իմ այսպես ասած առաջին օծանելիքը, իհարկե հետո այդ ամեն ինչը արդեն կարելի է ասել մղվեց մի կողմ, քանի որ Հայաստանում պարֆումեր դառնալու հնարավորությունները շատերի համար պարզ չեն եւ ընդհանրապես այդ թեման շատ անհասկանալի է բոլորի համար։ Ես ստացա տնտեսագետի կրթություն, սակայն բույրերի նկատմամբ իմ սերը եւ ընդհանրապես արտադրական գործընթացի կազմակերպման նկատմամբ իմ սերը ինձ առաջ մղեց այս ոլորտ, որտեղ ես ոչ մի պատկերացում չունեի, ես չգիտեի ոնց օծանելիք հնարավոր է արտադրել ու ստեղծել։ Պատահաբար ես հանդիպեցի մի մարդու Բունյացյան Ռուբենին, ով հիդրոպոնիկայի ինստիտուտի նախկին գիտաշխատող էր եւ եթերայուղ թորելու տեխնոլոգիային էր տիրապետում, նա ինձ ցույց տվեց եթերայուղ ստանալու տեխնիկան եւ ես սկսեցի արդեն ավելի լուրջ փորձեր այդ մսաղացից արդեն տարիներ հետո մոտ 12 տարի հետո արդեն առաջին եթերայուղը սկսեցի թորել, սկսեցի արդեն հետազոտություններ անել, ես միանգամից չշտապեցի ստեղծել բրենդ ու արտադրություն, ես շատ տարիներ ծախսել եմ սովորելու, իհարկե դա ինքնուսուցում էր, հետո իհարկե արդեն իմ բազմափորձ գոլեգաները ինձ ասացին, որ դա իրական շատ ճիշտ ճանապարհ է եղել, որովհետև ես հիմնարար հետազոտություններ եմ արել, սկսել եմ եթերայուղեր ստանալուց, եթերայուղեր թորելուց, հետո սկսել եմ ուսումնասիրել եթերայուղերի քիմիական կազմը
Եթերայուղերը ենթարկել են փորձաքննության գազ խրոմատոգրաֆիայի անալիզի միջոցով, իդեպ այդ անալիզները Հայաստանում հնարավոր չէր իրականացնել, եւ ես դրանք ուղարկում էի արտերկիր եւ շատ թանկ արժեին, եւ ես ստիպված էի այդ շրջանում գիշերային աշխատանք անել, որպեսզի կարողանամ իմ հետաքրքրությունները, այո, վճարել հետաքրքրությունների համար։ Եթերայուղերը իրենց պարզ ու մաքուր էությամբ ինձ այլևս չէին բավարարում, ես ուզում էի իրենց փոխել, ես ուզում էի իրենց որոշ հատկություններ ավելացնել, որոշ հատկություններ քչացնել, ես սկսեցի եթերայուղերը բաժանել ֆրակցիաների, տերպեններն անջատել ալկոհոլներից, այս էսկվի տերպենային մասերը արդեն տարբեր եղանակներով լուծահանել, էքստրակցիա անել, ստանալ տարբեր տեսակի էքստրակտներ տարբեր հումքերից, եւ կամաց ես անցում կատարեցի արդեն սինթետիկ ինգրեդիենտներին, երբ հասկացա, թե եթերայուղերը ինչ մոլեկուլներից են բաղկացած, եւ իմացա, որ այդ մոլեկուլները հնարավոր է արդեն առանձին էլ ունենալ, եւ դա արդեն լուծեց, այսպես ասած, կարևոր ստեղծագործական խնդիրը, ինչպես մենք փոխենք եթերայուղը, ինչպես վարդին դարձնենք ավելի ցիտրուսային, ավելի քաղցր, ավելի հասուն, ինչպես աշխատենք մրգերի ակորդների հետ, իհարկե մրգերից եթերայուղեր հնարավոր չի ստանալ, այդ իսկ պատճառով մրգի ակորդը մենք ստանում ենք բացառապես սինթետիկ եղանակով, եւ սինթետիկ նյութերի հետ ծանոթությունը արդեն տվեց շատ լայն հնարավորություններ արդեն մտքին եկածը իրագործելու, միևնույն ժամանակ զուգահեռ ես ուսումնասիրում էի նաեւ ժամանակակից օծանելիքների կառուցվածքը, ես նույն օծանելիքներն էլ էի ուղարկում լաբորատոր անալիզների խրոմատոգրաֆիայի եւ տեսնում էի օծանելիքի կառուցվածքը, այսպես ասած նման այդ նույն օծանելիքները վերարտադրում էի, իդեպ օծանելիքները վերարտադրելիս շատ հետաքրքիր տեխնիկա կա, որը որ մեր հարցազրույցի սկզբում խոսեցինք, մարդու քիթը ինչպես կարող է բաղադրիչների նկատմամբ ընդարմանալ ու չզգալ, երբ որ օրինակ անալիզի արդյունքում ես կարողանում էի նույն օծանելիքը ստեղծել 70% ճշգրտությամբ եւ մնում էր 30%, որը ստեղծված չէր, ես այդ իմ ստեղծածից 10 րոպե անընդմեջ հոտ էի քաշում, որպեսզի իմ քիթը այդքանա չսկսի չզգալ, ու հետո շատ արագ փոխում էի եւ հոտ էի քաշում այն մյուս օծանելիքից եւ զգում էի քթով արդեն 30% այն տարբերությունը, որը որ անալիզը ցույց չի տվել եւ արդեն այդ մի հատվածն էլ կարողանում ենք քթով վերարտադրել եւ այդ ամեն ինչը անում է իհարկե փորձ հավաքելու նպատակով եւ ուսուցման նպատակով, ես միշտ եմ եղել որևէ կրկնօրինակում անելուց ցանկացած նպատակով եւ միայն սովորելու համար անհրաժեշտ էր հասկանալ ու վերարտադրել ընդհանրապես օծանելիքները, որպես պատկերացում կազմենք թե ինչ սկզբունքով է այդ ամեն ինչը տեղի ունենում եւ դա տարիներ տևեց, մինչեւ որ ես ունեցա բավարար փորձ ու հմտություններ ստեղծելու արդեն օծանելիք այն ձևով, ինչպես որ ես պատկերացնում էի եւ դա անմիջապես ներկայացրեցի աշխարհի ամենահեղինակավոր ցուցահանդեսներում, մասնավորապես արդեն 6 տարի է, արդեն այս տարի 6-րդ տարին կլինի, որ նորույթները ներկայացվում են Ֆլորենցիայի Պիտի Ֆրագրանցը հեղինակավոր ցուցահանդեսում եւ իմ օծանելիքները բարձր գնահատականի են արժանացել միջազգային հանրության կողմից, հատկապես լրագրողների, էքսպերտների, հենց 21 թվականին առաջին հավաքածուում ներառված Բեշիբրե բույրը, այդ դեղցի բույրը, որի մասին խոսեցինք, Սաֆլորբոն ամսագրի խմբագրի կողմից արժանացավ տարվա 10 լավագույն բույրերի ցանկին, այո, եւ ինձ էլ ճանաչեցին որպես տարվա բացահայտում, դա շատ ոգևորող էր, որտեղ Սաֆլորբոնը աշխարհում ամենահեղինակավոր 5 ամսագրերից մեկն է եւ տարվա ամփոփման մեջ ներառված լինել ինձ համար շատ մեծ պատիվ էր եւ մեծ հաջողություն։ Իսկապես շատ ոգևորիչ օրինակ ունեք ու հիմա արդեն կայացած բրենդ եք ու կարծում եմ ձեր պատմությունը գյուղից մինչև Հայաստանում ապրելով շատ կարևորում եմ սա շեշտել, դուրս գալ աշխարհի տարբեր երկրներ շատերին կոգևորի։ Ես
կարող եմ մի խորհուրդ, այսպես ասած, տալ բոլոր սկսնակ արտադրողներին եւ ընդհանրապես այն մարդկանց, ովքեր արտադրական գործունեություն են ծավալում, շատ կարեւոր է ազնիվ լինել ինքդ քո նկատմամբ եւ որակի հաշվին որևէ կոմպրոմիսներ չանել։ Այսինքն ցանկացած գործ պետք է անել մեծ նվիրումով եւ պետք է անել ամենաբարձր մակարդակի, քանի որ հիմա արդեն շուկան շատ հագեցած է, աշխարհում ամեն ինչ կա եւ ինֆորմացիան եւս բավական հասանելի է եւ շատ կարեւոր է, որ ամեն ինչ կատարվի բարձր մակարդակով։ Իմ արտադրության հիմքում ընկած է շատ կարևոր է որակի վերահսկողությունը եւ նյութերի բաղադրիչների ընտրությունը, սկսած փաթեթավորումից, սկսած շշից, որը օրինակ ձեռք է բերվում ֆրանսիական Pochette ու Courval ընկերությունից, դա 403 տարեկան ամենահեղինակավոր ընկերություններից մեկն է աշխարհում։ Ցողացիրները, այդ սպրեյ, այսպես ասած, դրանք էլի իտալական Aptar Իտալիայում արտադրված Aptar ընկերության ցողացիրներ, որոնք շատ բարձր որակի ու թանկ արժեն։ Ինչ են փոխում օծանելիքի մեջ տարան եւ ցողիչները, որոնց եւս կարեւորություն տալիս եք։ Իմ մտքով երբևէ չէր անցել դա, որ կարող են օծանելիքը փոխել կամ գուցե հագեցնել որոշ բաներով։ Այո, իրականում դրանք երևույթներ են, որոնք կարելի է ասել չեն մասնակցում մարդու մոտ դրական հույզերի ձևավորմանը, սակայն դրանք կանխարգելում են բացասական հույզերը։ Օրինակ, երբ որ օծանելիքը ինքնաթիռի մեջ թողնում է, բաց է թողնում, հերմետիկ չէ, երբ որ ցողացիրը սկսում է նորմալ չցողել, երբ որ սկսում է ինչ-որ հեղուկի շիթ արձակել, որը կարող է փչացնել հագուստը։ Օրինակ ես օգտագործում եմ այնպիսի ցողացիր, որը սովորական այն միջին վիճակագրական ցողացիրներից մոտ 10 անգամ ավելի թանկ է։ Սակայն ես ունեմ բացառիկ հերմետիկություն, որը մեր թեստերի արդյունքում ամրապնդվում է եւ մենք ոչ մի անգամ չենք ունեցել դեպք, որ հերմետիկությունը խախտված լինի։ Ամեն մի ցողելուց մենք տեսնում ենք, որ դիֆուզիան տեղի է ունենում նույն անկյունով, նույն ծավալով եւ շատ մանր մասնիկներով, այլ ոչ թե շիթով։ Հետևաբար բույրի քանակը խտությունը ամեն ցանելիս Այո, ամեն անգամ 75 միկրոլիտր նույն դոզան օծանելիքը չի ցնդում, եթե հերմետիկ չէ, օծանելիքը կարող է ցնդել, օդը կարող է ներթափանցել ներս եւ օծանելիքը օքսիդանա, արդեն ինչ որ այսինքն դրանք երևույթներ են, որոնք մեծ հաշվով սպառողի հոգսը չէ, դա արտադրողի հոգսն է, որպեսզի սպառողը խնդիրներ չունենա։ Սպառողի հոգսը չեն, քանի դեռ չեն առաջացրել, այո, եւ լավ արտադրողը փաստորեն կանխում է բոլոր զգացողությունները, որոնք անգամ մեր մտքով կարող են չանցնել։ Նույնիսկ այդ ցողացրի ներքևի մասը մեզ մոտ կտրվում է վեաձև, որպեսզի հանկարծ վակուում չառաջացնի եւ ցողացիրը մշտապես աշխարհի, այսինքն կան շատ մանր նրբություններ, շատ մանր դետալներ, որոնց վրա պարտադիր անհրաժեշտ է ուշադրություն դարձնել, որովհետեւ բրենդը, որը որ հարյուրամյակների պատմություն ունի կամ տասնամյակների եւ ունի շատ բարձր դիրք, շատ զգայուն է, այսպես ասած, ռեպուտացիայի առումով եւ որևէ բաց թողում, որևէ սխալ կարող է կործանարար ազդեցություն ունենալ բրենդի հետագա կյանքի համար։ Հետաքրքիր է։ Մեզ համասարանում բարոյագիտության եւ բիզնես էթիկայի դասախոսը մի անգամ մի առիթով ասեց, որ իհարկե նա ցիտեց որևէ հեղինակի չեմ հիշի թեում, ասեց մանրուքները ոչինչ չեն որոշում, մանրուքները որոշում են ամեն ինչ։ Եվ մանրուքներին կարևորություն դարձնելը շատ կարևոր է, ճիշտ է, իհարկե։ Մի հարց էլ ընթացքում առաջացավ, մտածել եք արդյոք պատմական իրողությունները, ժամանակաշրջանները ազդել են մարդկանց օծանելիքի ընտրության վրա։ Գուցե պատերազմական իրավիճակում ինչ որ ժողովուրդ ընտրել է, կարող ենք ձևակերպել խտությամբ քաղցր դառը կամ չգիտեմ կծու հոտեր, կան նմանատիպ հետազոտություններ, որ ըստ ժամանակաշրջանների են առանձնացնում հոտային թրենդերը։ Հոտային թրենդերը պարտադիր առանձնացվում են ըստ ժամանակաշրջանների եւ այստեղ պատերազմները
Ոչ ուղղակի միայն դեր չունեն։ պատերազմներ, Այո, եւ կամայական պատմական իրադարձությունները։ Օծանելիքի ձևավորման վրա շատ մեծ դեր է ունեցել գիտատեխնոլոգիական առաջընթացը։ Մենք խոսեցինք նիտրոմուսկուսներից, դրանք այդ ազոտական հիմքով մուսկուսներն էին, որոնք առաջին սինթետիկ, այսպես ասած, մուսկուսներն էին, քանի որ Կաբարգի եղնիկը գրանցվեց Կարմիր գրքում, այնքան սպանեցին այդ տեսակին, այդ մուսկուսի համար, արդեն խնդիր առաջացավ դրա սինթետիկ անալոգը ստանալ եւ գիտնականը, ով որ աշխատում էր ռումբ ստեղծելու, դինամիտ ստեղծելու վրա, հանկարծ մի պատահական գիտափորձի արդյունքում ստացավ անուշաբույր նյութ եւ տարավ պարֆումերներին, ասես տեսեք սա ինչ է, եւ այդպես առաջացավ մուսկուս կետոնը, մուսկուս ամբրետը, մուսկուս քսիլոլը, որոնք ձևավորեցին նիտրոմուսկուսները, որոնք շատ մնայուն, դիֆուզիվ եւ իրենք կազմում են մեր այդ իմացած հին օծանելիքների առանցքը եւ տարիներ շարունակ իրենք ձևավորեցին օծանելիքների էությունը։ Այդ նիտրոմուսկուսները շատ էժան էին, շատ մնայուն, շատ դիֆուզիվ, շատ կայուն ու անուշաբույր, այդ իսկ պատճառով շատ մեծ տարածում ունեին։ Սակայն հետո դրանք համարվեցին տոքսիկ եւ արգելվեցին։ Այդ իսկ պատճառով հանկարծ այդ հին օծանելիքները փոխվեցին արդեն նոր բույրերի եւ պատմականորեն ստեղծվել են մոլեկուլներ, օրինակ հիմա այդ ամբրոփայտային մոլեկուլները, տամբրոցենիտ, ամբերեքստրիմ եւ այլն, դրանք շատ տարածված են եւ հիմա կարելի ասել ցանկացած երկրորդ, երրորդ օծանելիքից այդ ինգրեդիենտի բույրը հնարավոր է զգալ։ Շատ մեծ դեր խաղաց COVID-ը։ COVID-ի արդյունքում շատ մարդիկ իրենց հոտառությունը կորցրեցին, շատերը ժամանակավորապես, շատ քչերը նույնիսկ մինչև հիմա հոտառության հետ կապված խնդիրներ ունեն, այնուամենայնիվ ու մոտ էլ որ վերականգնվեց, հիմա մարդու ռեցեպտորները, ովքեր COVID ապրած են, այդքան էլ առաջվանը չեն եւ ավելի շուտ են հոգնում բույրի նկատմամբ։ Պարֆումերը պիտի մտածի այդ Արդեն շուկայի մասին պարֆումերը պետք է մտածի, այդ շուկան բոլորս ենք, կարելի է ասել, չեմ կարծում թե այո, մեր մոտ ամեն ինչ փոխվել է եւ հիմա արդեն պահանջ կա, որ օծանելիքն ավելի ուժեղ լինի։ Բացի դրանից կան նաև ֆիզիոլոգիական առանձնահատկություններ, նույն մուսկուսների, սինթետիկ մուսկուսների նկատմամբ, մարդկանց մեծ մասը շատ մուսկուսների նկատմամբ ունի անսոմնիա, այսինքն մուսկուսի տեսակը, որից մարդը հոտ չի զգում ընդհանրապես։ Դրանք ծանր մոլեկուլներ, մարդու ռեցեպտորները անտարբեր են, այդ իսկ պատճառով պարֆումերները հաճախ մուսկուսները համադրում են, մի քանի մուսկուս են օգտագործում, որպեսզի մարդը եթե ինչ որ մեկից հոտ չզգա, այն մյուսից գոնե զգա։ Ու այդպես ինդուստրիան արդեն ձևավորվելով եւ զարգանալով թելադրում են նաեւ ուղղությունները։ Հիմա տեսեք, մենք նիտրոմուսկուսներն արգելեցինք, եկան մակրոցիկլիկ մուսկուսների սերունդը, հիմա արդեն մակրոցիկլիկ մուսկուսները եւս կամաց գնում են արգելքի, որովհետեւ դրանցից շատերը ունեն բիոակումուլյացիայի հատկություն, այսինքն իրենք չեն քայքայվում բնության մեջ, ինչպես պլաստիկը։ Կա մի մուսկուս, որի անունն է գալաքսոլիդ, մակրոցիկլիկ մուսկուս է, որի մոլեկուլը հայտնաբերվել է մարդու մայրական կաթի մեջ։ Լվացքի փոշուց գնացել է ջրամբար, ջրամբարից ձկան օրգանիզմ, ձուկը կինը կերել է եւ կաթի մեջ, այո, չի փոփոխվել, մոլեկուլը շատ կայուն է եւ բնության մեջ կուտակվում է առանց քայքայվելու։ Այդ իսկ պատճառով հիմա մակրոցիկլիկ մուսկուսները արդեն կամաց գնում են դեպի արգելքի եւ ավելի կիրառելի են դառնում ալիցիկլիկ մուսկուսները։ Մուսկուսները դրանք հիմքի նոտաներ են, սակայն ալիցիկլիկ մուսկուսները հատկություն ունեն նաեւ վերևի ռեգիստրում հնչել։ Դրանք ունեն հատապտղային երանգներ եւ արդեն կամաց պարֆումերիան կտրանսֆորմացվի համապատասխան տվյալ ժամանակաշրջանի թույլատրելի սահմանափակումների, այսպես ասած։ Հիմնական ձևավորող դեպքերը դրանք են։ Նաև կան մարքեթինգային երևույթներ, օրինակ ինչ որ մի պարֆյում հանկարծ դարձավ բեսթսելլեր, դա անկանխատեսելի է, այսինքն ինչ որ մի պարֆյում կարող է շատ տարածվել արագ մարդկանց մոտ եւ դա կարող է ձևավորել արդեն թրենդ։ Մյուս բրենդները եւս կրկնօրինակ են այդ ուղղությունը, ադապտացնեն իրենց կոնցեպտին եւ ինչ որ գա արդեն տվյալ բույրի նման ժամանակահատված։
Հիմա օրինակ շատ տարածված են գուրման ընտանիքի օծանելիքներ, այսինքն օծանելիքներ, որոնք ասոցացվում են որևէ ուտելու ապրանքի հետ, մթերքի հետ։ Հետաքրքիր է ինչու։ Դժվար է ասել, ամեն ինչ սկսվեց 92 թվականին էթիլ մալտոլի այդ մոլեկուլի կիրառումից, որը կիրառվեց Mugler-ի Angel բույրում, մինչև այդ էթիլ մալտոլը կար, սակայն պարֆումերները անտեսում էին, համարում են, որ դա կոնֆետի բույր ունի, մինչև որ օրինակ Mugler-ի Angel-ում դա չհանդիպեց եւ դա շատ չտարածվեց, մարդիկ սկսեցին արդեն օգտագործել էթիլ մալտոլ, դրանից հետո եկավ Lavie-Bell Lancome-ի, որը էթիլ մալտոլի գերդոզավորում ունի, հետո եկավ նույն Baccarat Ֆրանսիս Քուրքչյանի մեր հայազգի, որը եւս էթիլ մալտոլի մեծ գերդոզավորումն եւ հիմա շատ օծանելիքների մեջ արկա է մի մոլեկուլ, որը 90-ներ մինչև 92 թվականը ընդհանրապես անտեսված էր։ Հետաքրքիր է։ Դա պատմական դեպք է, որը որ շատ անկանխատեսելի է եղել եւ տվել է արդյունք, որի հետ հաշվի են նստել։ Իսկ օծանելիքը ֆիզիկապես ազդեցություն ունենում է մարդու վրա որոշումներ կայացնելիս կամ ֆիզիկական որոշակի տրամադրության փոփոխություն, գուցե մաշկի փոփոխություն, չգիտեմ, ինչ որ նմանատիպ բաներ կան, թե ուղղակի ազդեցություն չունի, այսինքն օծանելիքը չի կարող ակտիվացնել մարդու ուղեղում ինչ որ մի հատված, որը որ պատասխանատու է որոշումների կայացման համար, սակայն եթե օրինակ օծանելիքի շնորհիվ մարդն իրեն ավելի ինքնավստահ է զգում եւ այդ արդեն ինքնավստահությունից ելնելով մարդը կարող է նաեւ որոշումների մեջ եւս ինքնավստահ լինել, այսինքն կոնկրետ ուղղակի ազդեցություն մարդու վրա չունի։ Օծանելիքը մարդու վրա ունի որոշակի հուզական ազդեցություն եւ ակտիվացնում շատ հաճույքի համար պատասխանատու հատվածները, այսինքն մարդը ունենում է դրական էմոցիա։ Գիտեք, օծանելիքի եւ առհասարակ բույրի ընկալման մասին կարելի է խոսել անվերջ, այնուամենայնիվ, եթե ունկնդիրները կունենան հարցեր, կարող են գրել ձեր ոդկասթի մեկնաբանություններում, այո, կարող են ինձ հարցնել սոցիալական հարթակների միջոցով եւ ես կփորձեմ բոլորին անդրադառնալ։ Շատ լավ։ Շնորհակալ եմ եւ մեր զրույցը առաջարկում եմ ամփոփել ավանդական խաղով։ Նշեք 3 փաստեր մասին, որոնցից 2-ը կլինեն ճիշտ եւ մեկը կեղծ եւ արդեն մեզ դիտող լսողները կփորձեն մեկնաբանություններում հարցերին զուգահեռ գուշակել, որներ կեղծ փաստը ձեր մասին։ Ընտրեք այնպիսի փաստեր կամ պատմություններ, որ ավելի բարդ կլինեն, գուցե ձեզնից չեն ակնկալի, անհավանական կթվան, իսկ ովքեր արդեն մեզ ամսական բաժանորդագրությամբ միացել են Re-Armenia հարթակում եւ մեր աջակիցներն են, կադրից դուրս հատված կնկարենք, որտեղ ես կգուշակեմ, թե որներ կեղծ պատմություն է եւ կուղարկենք իրենց։ Փաստը առաջին։ Ես կարողանում եմ գրել 2 ձեռքով միաժամանակ։ Փաստ հասկանալի։ Լավ։ Փաստ 2։ Ես շատ վառ կարողանում եմ կրակել պարսատիկից։ Ասենք օրինակ 10 մետրից ծիրանի կուտ ջարդել։ Տիրան, շատ լավ։ Եվ փաստ համար 3։ Կովիդից հետո ես 2 տարի կորցրել եմ հոտառությունս եւ այդ ժամանակ իմ ստեղծած բոլոր բույրերը ես ստեղծել եմ առանց հոտառության։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Մենք կադրից դուրս հատվածում կքննարկենք բոլոր 3 պատմությունները։ Շնորհակալ եմ Ծովակ հետաքրքիր ու բազմազան զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։